Կապիտանը արդի վարձունից են, կապիտանը լության ժամկետ նանցած ապրանքների հսկողություն են կիրականասնում։ Երևանի սուպերմարկետներից մեկն է ժամկետ անցննդամթերքը մի քանի բաժիններում է։ Ժամկետը 90 օր, նոյեմբերի 21-ով ավարտվել է։ 6 օր լրացել է այսի, արդեն դերուկ վաճարքի է դրել։ Կտրելուց հետո այս ժամաշտի համաձայն 7 օր ապապամա ժամկետը։ Երշիկ ամսի 13-ին կտրել եք դուք, ամսի 20-ով եկա վերջացել։ Ստուգվում են պարենային եւ ոչ պարենային ապրանքների պիտանելիության ժամկետներն ու պահման պայմանները։ Վաճարքի ենթակա չեն նաեւ այն ապրանքները, որոնց վրա չկա կամ անընդեռնելի է ժամկետը։ Հսկողության արդյունքում հայտնաբերված ապրանքների փաստի արդյունք կազմում է վարչական իրավախախման վերաբերյալ արձանագրություն և վաճառողը ենթարկվում է վարչական պատասխանատվության 100-200,000 դրամ տուգանքի չափով։ Երևանի քաղաքապետարանը ստուգումներ է անում ինչպես ցանցային խոշոր սուպերմարկետներում, այնպես էլ փոքր ու միջին խանութներում։ Որպես հաճախորդ գալիս եմ, ասենք, թաղի մեջ վերցնում գնում, բայց հաստորեն ամիս, երկու ամիս վրա կանցած իմ բանը։ Նայենք նորմալ է եղել։ Այսինքն, եթե ժամկետն ացավ, բայց տեսքից նորմալ է, դուք վաճառում եք։ Չէ, ոչ միտումնա, որ հաշվել ենք, եթե ասում 30 օր, էլ չենք մտածել էլ որ 7 օր հետո արդեն հանենք։ Հիմնականում առանց ժամկետ ապրանքներ են լինում, պատճառաբանում են թե խոնավությունից մաքրվել է եւ այլն։ Տարեսկզբից մինչ օրս 50 արձանագրություն է կազմվել, խախտումների մասին տեղեկատվությունն անմիջապես ուղարկվում է Սնդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Օրենսդրությամբ ժամկետանց ապրանքը ինքը արդեն իսկ վտանգավոր է սահմանված, վտանգավոր է նաև այս ընդամթերքը, որը ունի անվտանգությունը հավաստող փաստաթղթեր եւ որի լաբորատոր փորձակնության արդյունքներում հաստատվել է, որ ինքը վտանգավոր է։ Իսկ վտանգավոր ընդամթերքը ենթակա է ոչնչացման, շուկայից հետ կանչման եւ ոչնչացման։ Ոչնչացումն էլ իրականացում է տվյալ ընդամթերքի տնօրինողի կողմից։ 2023-ի այս ամիսների ընթացքում Երևանում ավելի քան 7.5 տոննա ժամկետանց ընդամթերք է ոչնչացվել։ Լինում են նաև դեպքեր, երբ մի քանի ժամ ստուգումներից հետո որևէ խախտում չի հայտնաբերվում, ինչն էլ քաղաքային իշխանությունը համարում է իր աշխատանքի ամենակարևոր արդյունքը։ Վերջին շրջանում նաև ունեցել ենք դեպքեր, երբ տնտեսվարողը բացահայտորեն, իմանալով, որ իր ապրանքը ժամկետ անց է, իրացրել է այդ ապրանքը, պատճառաբանելով, թե որ գնորդը ինքն է որոշում, թե ինչ տեսակի ապրանք պետք է գնի, մի փոքր արդեն գինը ավելի էժան առաջարկելով։ Սպառողի իրավունքն է պահանջել, որ ցանկացած պահի իրեն ներկայացնեն տվյալ արտադրանքի պիտանության ժամկետի մասին տեղեկատվություն։ Ժամկետան սնունդը ոչ միայն արգելվում է վաճառել, այլև վտանգավոր է առողջության համար։ Ստուգայցերի ընթացքում տնտեսվարողները զգուշացվում են նաև, վաճառողները պարտադիր պետք է ունենան բուժզնության գրքույկներ և լինեն արտահագուստով։ Ստուգայցերը շարունակական են։